Հունիսի 1-ին անցկաց փոքրիկների ամենասիրելի տոնի ամենասպասված միջոցառումը։ Փոքրիկ վարորդ 2017-ը տարեցտարի ընդլայնում է մասնակիցների թիվը։ Նախորդ տարվա համեմատությամբ այս տարի մասնակիցների թիվը կրկնապատկվել է, ներառելով փոքրիկներ ինչպես մայրաքաղաքից, այնպես էլ հանրապետության բոլոր մարզերից։ Թեժ պայքար, լարված մրցակցություն։ Ղեկին են 3-ից 6 տարեկան փոքրիկ վարորդները։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ արդեն 6-րդ տարին անընդմեջ մեջ անցկացվող փոքրիկ վարորդ 2017 մրցույթի նպատակն է անսահման ժպիտներ պարգևել փոքրիկներին և հիշարժան դարձնել նրանց օրը։ Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիան և Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կազմակերպել ենք այս հիասքանչ հրաշալի տոնը։ Ամեն տարի ուզում ենք էլ ավելի լավացնենք, էլ ավելի զարգացնենք միջոցառումը։ Ինչպես տեսնում եք, բավականին թանկարժեք մեքենաներ պարոն Ծառուկյանի կողմից, հիմնադրամի կողմից մրցանակներն են։ Կարծում եմ, սա մեր փոքրիկների համար պարոն Ծառուկյանի կողմից լավագույն նվերն է, որ կարող ենք մենք այսօր կազմակերպել։ Փոքրիկ վարորդ ամենամյա մրցույթին որդու Հովանես Ծառուկյանի հետ ներկա էր նաև ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նա հետևել է փոքրիկների դիտարժան մրցապայքարին ու վստահեցրել է. Երեխաների օրը հիշարժան դարձնելու և նրանց անսահման ժպիտներ պարգևող այսպիսի նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Հովանես Ծառուկյանի մաղթանքը բոլոր մանուկներին մեկն է։ Ես աշխարհի բոլոր մանուկներին մաղթում եմ երջանկություն, խաղաղություն և փայլուն ապագա։ Սա երեխաների օրը հեքիաթի վերածելու և նրանց սպասելիքներն իրականացնելու լավագույն առիթն է, ասում են մրցույթին մասնակցող փոքրիկ վարորդների ծնողները և շնորհակալություն հայտնում Գագիկ Ծառուկյանին հերթական անգամ իրենց երեխաների օրը հիշարժան դարձնելու համար։ Շատ ողջունելի բան է կազմակերպել պարոն Ծառուկյանը և ցանկալի կլինի, որ սա շարունակական լինի։ Երեխաներին թե ոգևորություն է տալիս այս մասնակցությունը, այն որ ինքը երկու գիշերա չի քնում, մտածում է սրա մասին, որ գա, մասնակցի, հաղթի։ Առաջին անգամ ենք մասնակցում այս միջոցառմանը, սիրով ենք եկել, շատ ենք սպասել, երեխաները շատ ուրախանում են, ոգևորություն են ապրում, մենք էլ իրենց հետ։ Շատ հաճելի բան է, որ երեխաներին կարողանում են ուրախացնել սենց փոքրիկ միջոցառումներով, մրցանակնել էլ ավելի ուրախացնի։ Պարոն Ծառուկյանը ամեն անգամ էլ մեզ ուրախացրել է, բալիկներին առավել եւս։ Փոքրիկ վարորդների սպասելիքներն արդարացված են, ցանկությունը մեկը՝ զբաղեցնել առաջին տեղը և արժանանալ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի կողմից պատրաստված խրախուսական նվերներին։ Իմ ավտոն ամենաարագն է գնում, ես եկել եմ, մրցել եմ ու հաղթել։ Հաղթելու եմ, որ մեկենան նվեր ստանամ։ Ես ավտո քշել շատ-շատ եմ զիմ ու եկել եմ, որ բոլորին հաղթեմ։ Սա դեմ ու հաղթել, որ ես պետի Մեծանամ Շումախերը եմ դառնալու։ Շատ լավ ուրախ օր ենք անցկացնում երեխաների հետ միասին։ Շնորհավոր լինին կրկին երեխաների տոնը, թող իրանք միշտ ապրեն խաղաղ ուրախ երկնքի տակ, առողջ ու երջանիկ։ Շնորհակալություն պարոն Ծառուկյանին համ մրցանակների համար, երեխաներին համ էս ամեն ինչը կազմակերպելու համար։ Մրցույթի ավարտին լավագույն արդյունքները գրանցած 6 փոքրիկ վարորդ ստացել են պատվոգիր, մեդալ, գավաթ։ Գլխավոր մրցանակը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից պատրաստված 7 էլեկտրական ավտոմեքենաներն են։ Երկու դասում 1 և 2 շարժիչով մրցույթին մասնակցած 6 փոքրիկ վարորդ և փորձությունը լավագույն հաղթահարած ու հատուկ մրցանակի արժանացած 1 վարորդ ստացան էլեկտրական ավտոմեքենաներ։ Արդար մրցակցություն է, շատ շնորհակալություն պարոն Ծառուկյանին նման գեղեցիկ միջոցառումներ կազմակերպելու համար։ Շատ եմ ուրախացել, որ հաղթել եմ։ Փոքրիկ վարորդ 2017-ը ես եմ, շատ ուրախացել, որ ես այս մեքենան նվեր ստացել։ Փոքրիկ վարորդ 2017 մրցույթին աջակցելու համար շնորհակալագիր է ստացել նաև Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիան ավտոդրայվի հետ միասին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամին տալիս են շնորհակալագիր այսօրվան աջակցելու համար, երեխաներին գեղեցիկ նվերներ պարգևելու և մի խոսքով ամեն ինչի համար, ինչով որ աջակցեցին նրանք մեզ։ Անչափ շնորհակալություն։ Ոչ միայն հունիսի 1-ին, այլև ամեն օր պետք է երեխաների երազանքը իրականություն դարձնել և նրանց համար ապահովել անհոգ մանկություն։ Սա է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի և անձամբ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ անցկացված փոքրիկ վարորդ 2017 մրցույթի հիմնական պատգամը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։